Պոչկի խնդիրներ ունեմ, պոչկես պիլոնեֆրիտ, քայքայված, կիստաներով հաշման տամեմ։ 56-ամյա Լաննա Սարիբեկյանի առողջական խնդիրներն այսքանով չեն սահմանափակվում։ Որոշ ժամանակ Ռուսաստանի Դաշնությունում աշխատանք փնտրելուց հետո այս տարվա հունիսի 18-ին վերադառնում է Գյումրի, սակայն կնոջը նոր անհաջողություններ էին սպասում։ Մոսկվայից Երևան ուղևորվող միկրոավտոբուսը վթարի է ենթարկվում, որի հետևանքով ստանում է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Այս բարոշտը ուզեց այդ ֆուրին, այն մեծ բեռնատարներին աբգոն անելու, այն կողմից մեքենան եկավ, մնաց ինք արանքը։ Ես այդ դռան կողմն էի, մենակ ես եմ ասպես լարև շարքից դուրս եկել։ Եկան օգնություն ցույց տվին տարան, երեք օր վերակենտանացումն եմ մնացել, գաղապար չեմ ունեցել ինչ եղել, ոտքս, ծունգս կարել են այդ լրիվ բան, մինչև այդ կարերը լավացավ, այդ սպիսներով ծկած էր եւ այլն, դիտ կտրեցին, հանեցին ու այդ օրը տարան օպերացիա։ Ոտքի բարդ վիրահատությունից հետո կարճ ժամանակ անց կնոջը տեղափոխում են Հայաստան ու թողնում բախտիկը մահաճույքին։ Արդեն 4-րդ ամիսն է տիկին Լաննան կանվաց է անկողնուն, ինքնուրույն տեղաշարժվել չի կարող, սեփական կարիքները հոգալ առավել եւս։ Միայնակ կնոջ խնամքն իրականացնում է տարեց մայրը 82-ամյա Աստղիկ տատը, թեև վերջինս ինքն ունի խնամքի եւ հոգացության կարիք, բայց մայրական սիրտը հանգիստ չի լինի, եթե աղջկան իր տառապանքի հետ թողնի միայնակ։ 72 տարեկան մի հատ ծեր մայր ունի, մի հատ աղբեր ունի, 6 երեխա ունի, մարդուկին, իրանք էլ հիվանդ, իրանք էլ վիճակի չեն, մի ամիս բուկվալն է, ես իրանց տունը մնացել եմ, որովհետև խնամք էր, 10 հոգի ենք արդեն, 3 ամիս է, ես տոմիկի մեջն եմ, ոչ մի կոմունալ բան չկա, ոչ ջուր կա, ջուր կբերեն, մի քիչ ամանով, բանով մի կերպ, մամաս, առավոտները, գալիս է, ինձ տիրում է, եկա, ինքն էլ է ձեռնապայտով տեսնիկ։ Ինչ են եմ, սկսեք, երին տիրում կհասնեմ, Ալիկ ջան, ջիգերս է, ես Իրանից ինվալիդ եմ, բայց ինչ են եմ, խնամող չունի։ Տեղաշարժվելու խնդիր ունեցող կնոջ հետագա բուժումը կազմակերպելու համար միջոցներ չկան, չլիներ չարաբաստիկ վթարը, միայնակին նիզորու կլիներ հայթայթել սեփական ապրուստը։ 33,850 դրամ եմ ստանում, դրանով ինչ անեմ, դեղեր է պետք, ընձի վերականգնողական կենտրոն քնալ, գալ է պետք, տանել, բերել է պետք, ոտքս լրիվ չի աշխատում։ Թեև տիկին Լաննան անօթևանի կարգավիճակ ունի, բայց նախկին ամուսնու ընտանիքի հետ կապը վաղուց է խզել և իրենց հասանելիք երկու սենյականոց բնակարանում համատեղ ապրել չի պատրաստվում։ 91 թվականից այս տնակում է ապրել, բայց հիմա, երբ արդեն կանվել է անկողնուն, այստեղ ապրելն այլևս անհնար է համարում։ Հիմա պետությունից մի խնդրանք ունի։ Ինձ ինչքան հասանելիք, մի բնակարան տան, հենց այս վիճակով 57 տարեկան ու մի լրիվ ինվալիդ դարձած, էլ ոտքս լրիվ շարքից դուրս է եկած, ես գիտեմ իմ վիճակս, էլ չեմ կարող, ոչ տուալետ կա, ոչ ջուր կա, ոչ բան կա, առնետները վխտում են, հեմի են կամ բատ վիճակի մեջ եմ, որ թե գուզ մեզ սենյականոց էլ, կոնե հեմի ընձի տային, ես ստեղից դուրս կայ, ես չգիտեմ ես ինչքան կապրեմ, ես վիճակի չեմ, որ ելիմ ոչ վարելիք կա, ոչ մի բան կա, ոչ էլ հնարավորություն կա։ Մարինե Տերբենյան, Արման Գասպարյան, Օրագիծ։